բան լինի, հասնեն ձեր վրա է։ Հիմա մենք փակենք այս ճանապարհը, որտեղ վտանգ է չէ ներկայացնում։ Ինչ քանի տարեկան եք 63 64 տարեկան մարդ չգիտի որ փողոցում շուկտի կային մայ թվականին որ ավտոյի տակ չէ հիմա պետք է ես պետք է բայց մայտը մենք խանգարում դու քանի տարեկան եք մի հատ ինձ ասեք դու քանի տարեկան եք համարյա այդքան էլ ես համարյա այդքան էլ չեք հասկանում որ սա ինչ որ վտանգ ներկայացնում ինչ կլինի որ ընդեղ ես ես ասում եմ փող դե իմ ուրեմն որ իմ տերիտորիան չի որ ես ես թույլ տամ Այդ ցարավականը ասեք իրան որ ճանապարհը կփակենք այդ վաղ կտեսնեք ուզում եք անպայման մի կամ միջադեպը ստեղ լինի կամ չգիտեմ ինչ լինի այդ ավա ուզած բայց կառուցողական է ասեք 10 ₽ 10 ₽ անցավ օգտակարելի ամենք չէ դա չեղա չէ փաստ մեզ եսքան սպասացրեցիք արդյունքում ձեր ասած ռոպեն էլ խախտեցիք չէ ասում եք չէ խախտեցիք լոգիկ չէ հոստացա չէ որ ներս են մտնելու 10 ₽ մեզ պետք է պատասխան տալ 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 ասում են թող սպասեն կամ չէ լավ ներս չեք գնում լավ Գյուրջ ջան ներս չեն թողնում եկեք փորձենք այստեղ մեր գործողությունները իրականացնել որ մասում կաննեն գրագոնը ճանապարհի Պարոն Զորաբյան, կասեք ինչ հայտարարություն էիք ուզում անեիք եւ որտեղ է նաեւ դժողների իրավահաջորդների փաստաբանը Նախ սկսենք նրանից, որ այսօր այստեղ գալու նպատակը հետեւյալի մեջ էր կանում դուք գիտեք որ 120 քրեական գործ կա ինչպես Մովսես Հակոբյանի այդ հայտարարության հետ կապված Վարույթն իրականացնող մարմնի իր նախաձեռնությամբ էր հարուցել, այնպես էլ 430 փաստաբանների հաղորդման հիման վրա 10 ամիս ձգձգելուց հետո վերջապես հարուցվել էր, եւ այդ գործերը միացել են մեկ վարույթում, այդ գործերով ոչինչ չի արվել, ցավալի է, բայց փաստ, եւ վերջին ապրիլի վերջին, երբ որ զոհվածների ծնողներն էլ գլխավոր դատախազության մոտ իրենց դժգոհությունը հայտնեցին, այդ ժամանակ էլ պահանջներ, միջնորդություններ էին ներկայացվել, նոր դրա հիման վրա սկսեց գործը ընթացք ստանալ։ Այսինքն տեսեք, մեր խնդիրը բոլորիս որն է, որ բացահայտվի ճշմարտությունը։ Այսինքն պարզվի, պատերազմը ինչից եղավ եւ պատերազմի ժամանակ ինչի զոհվեցին մեր երիտասարդները։ Հիմա խնդիրը ինչու՞ն է կանոն։ Այստեղ կա երկու հարցություն։ Առաջին հարցությունը դա Պատերազմը սկսելու պատերազմի ժամանակ այնպիսի գործողություններ կատարելն է, որը հանգեցրել է այս աղետալի վիճակին։ Դա կապված է բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետ։ Իդեմս վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանին։ Սա առաջի հարցություն։ Երկրորդ հարցությունը ավելի ցածր գտնվող զորամասերում կամ մյուս այդ զինվորական կառավարման մեջ գտնվող անձանց կողմից այն ապօրինություններն են, որոնք նույնպես նպաստել են եւ պաճառ են դարձել մեր հայրենակիցների զոհվելուն եւ տարածներ կորցնելուն։ Այսինքն ունենք այստեղ երկու հարցություն։ Հիմա առաջի հարցության մասով մենք ունենք հիմնավոր կասկած, որ քնչական մարմինը, մեր նախաքնության մարմինները ի վիճակի չեն անկարողունակ են հասնելու վարչապետին։ Ինչու՞։ Որովհետեւ օրինակ քնչական կոմիտեի ղեկավարին, հատու քնչական, այսինքն մյուս կառույցների ղեկավարները ստեյցիան կառավարության կոմիտեի նշանակվում։ Եվ բնական է, որ իրենք հնարավոր է չկարողանան հասնել, օրինակ վարչապետին հարցաքննելը արդեն խնդիր է դարձել։ Հիմա հասարակական այս անհանգստությունը եւ հասարական այս վերահսկողությունը փորձում է քնիչներին ուժ հաղորդել, որպեսզի իրենք ասեն, պետք է մենք այս գործով քննություն անենք։ Մեր ուզածը բոլորից դա է։ Մենք չենք ասում անհիմն մարդկանց մեղադրեք, անհիմն մարդկանց ձերբակալեք։ Մենք ասում ենք՝ պարզեք ճշմարտությունը։ Բայց եթե ի վերջո հիմնավոր կասկած կա, որ Նիկոլ Փաշինյանն այս ամեն ինչի գլխավոր պատասխանատուն է, պարզ է, չէ՞, որ իր մասով արդեն որոշակի շրջանցումներ են կատարելու, ինչը որ մենք տեսնում ենք։ Հա պատկերացրեք, 2020 թվականի դեկտեմբերի 22-ի հաղորդումից մինչև այսօր քանի տարի անցել, ինչքան ժամանակի անցել։ Եվ մինչև այսօր մենք այդ գործով մեղադրյալ չունենք։ Ավելի Նիկոլ Փաշինյանը չի հարցակննվել։ Հիմա դա ո՞նց կբացատրենք։ Հիմա տեսեք, իրենք ներգրավեցին ապրիլի 26-ից հետո մայիսի 2-ին նոր ներգրավել են տուժողներ։ Պատկերացեք, երկար ժամանակ ոչինչ չեն արել, նոր ներգրավել են տուժողներ։ Հիմա տուժողներ ներգրավելուց հետո եղել է միջնորդություն մյուս պաստաբանական թիմի կողմից,
որոնք ասել են՝ տվեք կարգավիճակ Նիկոլ Փաշտյանին եւ հարցակննեք։ Դատախազությունը, հսկող դատախազությունը ուղարկել է քնչական մարմնին, ցուցում տալով կատարել այդ քնչական գործողությունը։ Դա եղել է նախորդ շաբաթվա մեջ, բայց առ այսօր հարցակննության չի ենթարկվել Նիկոլ Փաշինյանը։ Մեր այսօրվա այստեղ գալու նպատակն է, առաջին, պարզենք, երբ է հարցակնվելու Նիկոլ Փաշինյանը։ Եվ արդյոք քնիչը այդքան իր մեջ ուժ գտնելու է Նիկոլ Փաշինյանին հրավիրի այստեղ եւ հարցակննի։ Մեր այսօրվա այստեղ գալու նպատակը դա է, եւ մենք այս հարցի պատասխանն ենք ուզում լսել։ Երկրորդ մասը, երկրորդ հատվածը, այսինքն երկրորդ հարթության քրեական գործերը եւ դրա հետ կապված մյուս մեղավորների հարցերը։ Այս մասով մենք ունենք ինֆորմացիայի պակաս։ Մենք չգիտենք նախաքննության մարմինը ինչ է արել, կարող է շատ լավ աշխատել է։ Մենք սրա մասով ունենք լուրջ տեղեկատվության կարիք։ Հիմա ես այսօր առավոտյան խոսել եմ քնչական կոմիտեի նախագահի հետ, Արգիշտի Քյարամյանի հետ, եւ նա պատրաստակամ է ընդունելու բոլորիս, մենք օրը եւ բանը ծնողների հետ կորոշենք, ընդունելու քնչական կոմիտեում եւ պատասխանելու մեր հարցերին, ներկայացնելու թե ինչ է կատարվել եւ պատասխանելու մեր հարցերին։ Այսինքն մենք երկու այսօր բան ունենք, հիմա մենք պետք է որոշենք ծնողների հետ, ընդունում ենք այս, այսինքն այս տարբերակին համաձայնվում ենք, գնում հանդիպում ենք եւ մեր հարցերը տալիս ենք, թե ոչ ովքերով են գնում։ Ես ասել եմ, որ եթե հանդիպում ենք, ապա հանդիպելու ենք բոլորս մեծ ձևաչափով։ Հիմա սա այդ տարբերակն է, որ ես կարծում եմ պետք է ընդունել, գնալ եւ այդ հարցերը տալ, որտեղ մեր համար կարեւոր է արդյունքը։ Այս հարթության մասով մենք պետք է գոնե ստանանք պատասխան, երբ է հարցակննվելու Նիկոլ Փաշինյանը, կամ իգուցե իրենք չեն էլ ուզում հարցակննել։ Խոսքը սրա մասն է, երկու հարց այսօր։ Հիմա մենք տեսանք, որ ամեն դեպքում չթույլատրեցին ներս մտնենք, այսինքն Բաքում գոնե այս երկուսն ունենան։ Ենթադրում եմ իրենց անվտանգության մասով մտահոգություններ ունեն, որովհետև ի վերջո տեսեք, երկար ժամանակ է անցել, զովածների ծնողների դրության մեջ է պետք է մտնեն, որովհետև այս պահին որևէ պատասխան չունեն մարդիկ։ Այս պահին ասում եմ, մեղադրյալներ չկան։ Այս առաջի հարթության մասով մենք մեղադրյալ չունենք, եւ նախաքննության մարմինը ոչինչ չի արել։ Այդ հարուցված գործերը ոչինչ, այսինքն հարուցել են, դրել են մի կողմ, փակել են այդ գործը, նստել են։ Հիմա ասում եմ, եւ դա կարծում եմ բոլորս էլ կարող ենք փաստել, որ այո, ծնողների ճնշման ներքո է այս գործը սկսել շարժվել առաջ, դա փաստ է։ Հիմա մենք փորձում ենք այստեղ լսենք այդ հարցի պատասխանը։ Հիմա այդ հարցը հիմա այստեղ հրապարակայինը հնչեցվեց, հուսով ենք այստեղից մարդուս կգա, կպատասխանի, պատշաճ մարդ կպատասխանի, մեզ կասի, երբ են ուզում այդ քնչական գործոստը կատարեն եւ կատարելու են թե ոչ։ Խոսքը քնչական մասով հետաձգվել է, հա, իսկ ձերբակալությունը։ Տարբեր քնչական գործողություններ կան, այսինքն դատավարական գործողություններ, որ օրինակ փաստաբանները միջնորդել են։ Մեկը ձերբակալելու, ես միջնորդել եի, այսինքն պահանջը ներկայացրել որպես մեղադրել Նիկոլ Փաշտանին ներգրավելու, սրա մասով է հետաձգվել, չէին մերժել, ասել են, որ որոշակի հանգամանքներ պետք է պարզեն։ Բայց փաստերը շատ ցցուն են եւ շատ պարզ են, հա։ Պարզ մեկ փաստ, որ ես սրա մասին միշտ ասում եմ, տեսեք, Նիկոլ Փաշինյանը չլինելով գլխավոր հրամանատարը, գլխավոր գերագույն հրամանատարը, ինչպես իրենք են կոչում, ինքը, որովհետև Հայաստանը պատերազմի մեջ չի եղել, առնվազն 20 թվականի նոյեմբերի 10-ից հետո, ինքը ասում է, ես եմ հրամանը տվել Սյունիքի զորքերը հետ քաշվելու։ Ինքը այդպիսի հրաման տալու իրավասություն չունի։ Հետևաբար առնվազն այստեղ լիազորությունների սահմանազանցում կա, լիազորությունն անցնելու անցակազմը իմ կարծիքով այստեղ ակնհայտ է։ Եթե շատ բանի մեջ էլ չխորանանք, այստեղ շատ փաստերի մեջ, այս պարզ հարց է, մարդը չի ունեցել նման լիազորություն, նման հրաման է տվել։ Հիմա այս հարցի իրավական գնահատականը մինչև այսօր չի տրվել, մենք էլ այս հարցը բարձրացրել ենք։ Հիմա պարզ է, չէ՞, որ այս դեպքում ունենք մտահոգություն։ Եթե այսօր նախաքանության մարմինը ակտիվ գործեր անրուսանել, ժամանակարժ ժամանակ տեղեկացնել, այս գործով, չգիտեմ, այս մարդը մեղադրյալ է, այս գործով սա է եւ այլը, ես վստահ եմ, այսօր այս կրքերը չեր լինի։ Մարդիկ էլ գոնե ինչ-որ հանգստություն կունենան եւ առնվազն կվստահ կլնեին, որ այս գործը բացահայտվելու է։ Հիմա իրենք են այս ապակառուցողական վիճակը ստեղծում։ Գիտեք, ծնողներից մեկին ասացին, որ ձերբակալել են զինվորական դատախազությունը, ճիշտ
Ես եմ այսօր լսել, մյուս փաստաբանները հիմա այդ գործով են, ռազմական ոստիկանությունում են, ասացին, որ ծնողներից մեկին երեք ինչ-որ միջադեպ է եղել այստեղ, այդ միջադեպով ձերբակալել են։ Ես եմ դրա մասին լսել, մանրամասներին չեմ տիրապետում։ Հիմա մենք այստեղ հարց ենք բարձրացնում, մեզ պատասխանեն Նիկոլ Փաշինյանին հարցակնելու են թե ոչ, այս հարցի պատասխանն ամեզ այսօր պետք ստանալ։ Դե հիմա փորձենք տեսնենք պատասխանեն թե ոչ։ Մյուսը ծնողների հետ մենք պետք է որոշենք քննչական կոմիտեի ղեկավարի հետ, երբ հանդիպենք եւ ձևաչափը։ Տեսեք, ընդհանրապես հասարակական վերահսկողությունը, հանրային կարծիքը դա ժողովրդավարական ձև է պետական մարմիններին ստիպել, օրինաչափ ստիպել, իրենց պարտականությունը կատարել։ Հիմա մենք ուրիշ գործիք չունենք։ Այսինքն, ինչ անենք։ Տեսեք, իրենց հետ խոսում ենք իրավական դատավարական փաստաթղթերով, ճիշտ ասում։ Հիմա պարզ է, չոր ծնողները, ես ավելին ասեմ, ոչ միայն ծնողները, յուրաքանչյուր քաղաքացի այս գործերով պահանջատեր է, յուրաքանչյուր քաղաքացի։ Այս գործը բոլորիս գործն է։ Եթե այս գործը չպարզվի, ժողովուրդ ջան, մենք մի 200 տարի էլ այսպես նվաստացած ապրել ենք։ Դրա համար այս գործով մենք հետևողական ենք լինելու, որպեսզի բացահայտվի ճշմարտությունը։ Մեզ պետք չի որևէ կեղծավոր ճշմարտություն, այսինքն ճակերտներով ճշմարտություն, ինչ որ մարդկանց դատապարտեն, այս խավության նոխած սարքեն։ Մենք պետք է իրական մեղավորները պատասխան տան։ Պարոն Զորաբյան, եթե անգամ այդ դարպասները չեն բացում, ի՞նչ հուսուն եք, որ Փաշինյանին կկանչեն հենց այստեղ հարցակրելության։ Մենք քրիստոնյա ենք, մենք միշտ հույս ունենք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հիմա դրա համար մենք մեր հասանելի ներողություն, մենք մեր հասանելի գործողությունները կատարենք, թող իրենք իրենց հասանելի կանգնությունը դրսևորեն։ Բոլոր դեպքերում ուրիշ տարբերակ չունենք։